Պարոն Մալուկյան, անդրադառնալով Վենսի այցին, երեկ ավագանու շատ անդամներ նաև մասնակցում էին ցույցին Վենսի այցի Հայաստան այցի հետ կապված։ Սրա վերաբերյալ ուզում էի ձեր կարծիքն ու դիրքորոշումը լսել, դուք ձեր կարծիքը։ Տեսեք, ցույց անողների առաջի պահանջը շատ բարոյական եւ արդար էր, այսինքն եթե կեղծ խաղաղությունը կա, ինչ հրապարակում են, առնվազն Բաքվի բանտերում պիտի գերիներ չլիներ։ Իսկ այսօր իմ համար խորը ցավ է, ես որ նայում եմ մեր Արցախի ղեկավարությանը, որ դատում են ապօրինի ձևով այդ խայտառակությունը, իմ համար գետինը մտնելիք է, հասկանում եք, ու եթե այս պարագայում իրանք եկել են, նաև Վենսը պետք է հասկանա, որ Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը, որ ինքը որ ներկայացնում է, միանշանակ չի, որ ընդունվում է մեր երկրում։ Վենսի կատարած այցի արդյունքները կարծում եմ վաղը դեռ քննարկել է, ինքը մի հատ պիտի գնա Ադրբեջան, հասկանանք այնտեղից ինչ են քաղում, այնտեղ ինչ է տեղի ունենում, դրանից հետո ինչեր է լինում, նոր գնահատականը տան։ Իմ համար որպես էներգետիկ ոլորտի նաև մասնագետ, այդ միջուկային էներգետիկայի մասին ինչ որ հուշագիր իրանք ստորագրեցին, դա էր շատ-շատ խնդրահարույց ու դրա տողատակերը կուզենամ տեսնել, հասկանալ, որովհետև նույն մեր ատոմակայանը բացի այն, որ համարվում է մեր էներգետիկ անվտանգության գրավական, նաև ազգային անվտանգության գրավական է ինքը հանդիսանում, ու այդ ստորագրած հուշագրի տողատակերը պիտի անպայման այն հետևի էջերը մենք տեսնենք ինչ է ստորագրվել, ինչ են արել իրանք այդ առումով։ Իսկ բնականաբար մեր երկրի համար մեծ քայլ է, երբ որ Ամերիկայի կամ ընդունենք նույն Ռուսաստանի գերտերությունների նմանատիպ պաշտոնյաներ այցելում են մեր երկիր։ Նաև դա դրականը պետք է գնահատես։ Բայց կարող ենք որևէ դրական ակնկալիք ունենալ այս այցից։ Գիտեք, քանի որ մի կողմը Նիկոլ Փաշինյանն է, ու ՔՊ-ն ու Նիկոլ Փաշինյանից ոչ մի դրական բան չես կարողանում ակնկալես, ինչը անում են, ավելի վատ են անում, ինչը անում են, ավելի վատ են անում։ Մյուս կողմն էլ Ամերիկան է։ Մի այս պարագայում ռիսկերը պիտի գնահատես, նաև հասկանաս դու քո հարաբերությունները միգուցե փչացնես քո բնական դաշնակցի հետ, այդ ռիսկերն է կարողանաս գնահատել։ Դրա համար այս փուլում կարծում եմ դեռ շուտ է գնահատական տալը։ Չեք կարծում, բայց իշխանությունը գնահատում է ռիսկերը։ Իշխանությունը իր իշխանությունը պահելու ռիսկերն է մենակ գնահատում։ Ինքը անում ամեն ինչ PR-ի կամ մնացածի համար, որպեսզի կարողանա իր իշխանությունը մեկ օր, մեկ ժամ ավել պահի։ Իր ամբողջ խնդիրը դա է։ Ու Արևմուտքն է ցույց է տալիս, որ ամեն գնով պահում է Նիկոլ Փաշինյանին։ Մենք համոզվել ենք, չէ, որ այդքան քաղբանտարկյալների խնդիր, որ մեր երկրում կա, այդքան ապօրինությունների խնդիր, դատական համակարգի խայտառակություն, այսինքն դատ տվող, կալանք տվողը ունեն չունեն, երկու պատգամավոր ունեն։ Մասիս Մելքոյանը, մեկը մի հատ ուրիշ մեկն էլ ունեն, էդի էր։ Հասկանում եք, հենց լինում է Մասիս Մելքոյանը, կարող ես դատի չգնալ։ Էլ կարող ես դատի չգնալ, էլի, այդ խայտառակությունը, ու նմանատիպ երևույթ, այսինքն մակագրման համակարգը չկա, մյուսը չկա, ու տոտալ մարդկանց կբռնեն, կտանեն, տեսնում ենք ոստիկանության շենքերում մարդկանց ծեծելը, մյուսը, իսկ կեղծ ժողովրդավարներն էս պարագայում եվրոպացիք լուռ եւ համր են, որն անընդունելի է։ Ես լինելով մի մարդ, ով կյանքի մեջ Ռուսաստանում չի եղել, սովորել է Եվրոպայում, վերապատրաստվել է, իմ արժեհամակարգով ավելի շատ ձգտում եմ արևմուտք ու Եվրոպա, բայց այսօր իմ համար, օրինակ, չի տեղավորվում, ուղղակի գլխի մեջ չի տեղավորվում, որ Եվրոպան ոչ մի գնահատական չի տալիս։ Չի կարելի, հասկանում ենք, որ դուք Ռուսաստանի հետ խնդիր ունեք, բայց Հայաստանում ժողովրդավարության մասին ձեր պատկերացումը փոխվում է։ Չի կարելի, էլի, հասկանում եք, ես ցավում եմ, որ եվրոպական իշխանավորները ու Եվրոպան տենց է իրան պահում։ Ես Եվրոպայում սովորելու տարիներին տենց բան չեմ տեսել։ Հիմա ինչ որ տեսնում եմ, իմ համար ցավ է։ Պարոն Մանուկյան, ինչ որոշում կա քրեական վարույթից, որում նաև դուք եք ներգրավված։ Այն յոգուրտի գործը խայտառակություն է, ինձ դատում են այդ գործով, մի տարի է իմ ելքը փակել են, երկրից չեն թողնում դուրս գնամ, որպես լուրջ, շատ-շատ լուրջ հանցագործի։ Հիմա դատական փուլում է, վկաների հարցաքննության պահն է եկել, տեսանյութերը դիտել ենք, ես պնդել եմ, որ ես ոչ մեկին չեմ ստորացրել, ես պնդել եմ, որ տեսանյութի մեջ եղածը եղել է յոգուրտ, օրինակն բերել եմ, երբ որ ես Գերմանիայում սովորում էի, այնտեղ կար քաղաքական ակցիաներ, օրինակ մարդիկ ձվով էին խփում, բոլորը տեսնում եք։ Հիմա եթե ես երկու հատ ձու տանեմ դնեմ, դրանք ինչ են անել, նորից ստորացված են իրանց զգալու, հասկանում եք, կամ պամիդորով են խփում այս մարդիկ, ինչ պիտի հասկանան, կամ կարմիր հեղուկ էին լցնում մարդկանց վրա, իսկ մեր երկրում նույն ժողովրդավարության բաստիոնի այդ խնդիրն է, էլի, դու քաղաքական ակցիա ու պրիտոմ հայտարարում ես, որ դա քաղաքական քաղաքական ակցիա, այսինքն չես գնում անում, պոստ ֆակտում չես արձանագրում փաստը։ Նախօրոք ասում ես, որ ես գնալու եմ, էս եմ անելու, սենց, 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 սենց քաղաքական ակցիա է։ Նախօրոք ասում ես, որ թաղապետի պահվածքը եղել է լկտի պահվածք, որ թաղապետը պիտի դրա համար ներողություն խնդրի, իր գործընկերներին ես հորդորել, ասել եմ ժողովուրդ գնացեք, ասեք չի կարելի, էս, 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 պնդում են հակառակը, վերջում մեղադրանք առաջադրում են ինձ։ Ես էլի նորից եմ կրկնում, մի դատը գնում է փետրվարի 26-ին, հաջորդ դատն է, նաև եթե ազատ ժամանակ կունենաք, կցանկանամ որ լուսաբանեք։ Քաղաքապետարանի պարգևավճարների մասին տարեվերջին ֆակտաթիվին պատասխանել էին քաղաքապետարանից, որ 634 միլիոնի պարգևավճար է ընդհանուր առմամբ ստացել քաղաքապետարանի աշխատակազմը։ Սա նորմալ է ձեր նկատմամբ։ Տեսեք, իմ համար նորմալ է, որ փողոցի մաքրող ԵԱՍՄ-ի աշխատակիցը պարգևավճար ստանա։ Իմ համար նորմալ է, որ ավտոբուսի վարորդները պարգևավճար ստանան, որովհետև այդ մարդիկ արտաժամյա աշխատում են ու գումար չեն ստանում։ Իմ համար աննորմալ է, որ պարգևավճար ստանում է Տիգրան Ավինյանը կամ իրանց վարչության պետերը։ Իմ համար աննորմալ է, որ պարգևավճար ստանում են փոխքաղաքապետերը ու մեծ պարգևավճարներ են ստանում։ Այ դա է աննորմալ։ Իմ համար աննորմալ է, որ այս շենքում տաք կաբինետներում նստած մարդիկ են պարգևավճար ստանում, բայց փողոցում աշխատող կամ Երևանի ենթակայության պոլիկլինիկաներում աշխատող քույրը կամ պահակը, որ աշխատում է, այդ մարդը պիտի պարգևատրվի, այդ մարդուն պիտի փող տաս, բայց իրանց պիտի ոտից կախես վատ աշխատելու համար։ Էդի բռնության կոչ չի։ Ինչ ասում եմ, հետևից պիտի ասեմ բռնության կոչ չի։ Դա քաղաքական գնահատական է։ Գնում են վազելով գրում են։ Մի օր լավ տղա են խաղում, հաջորդ օր գնում են Վիլյամ Սարոյանը գլուխը քարն ա տվել, սկսում են գրել իմ վրա։ Չգիտեմ դրանց ինչ պիտի անեմ։